Սևան համանքի զովաբեր բնակավայրի մանկապարտեզում ունեն հիմնովին վերանորոգված խոհանոց, շուտով կունենան նաև buschket։ ԱՄՆ-ի Բոստոն քաղաքում գործող Այգ հիմնադրամը հանդես էր եկել հերթական բարեգործական նախաձեռնությամբ, որի շնորհիվ Սևան համանքի զովաբեր բնակավայրի մսուր մանկապարտեզը շուտով կունենա վերանորոգված եւ համապատասխան գույքով կահավորված buschket։ Զովաբերի մանկապարտեզը շահագործումից ի վեր չի ունեցել buschket, որը նախադեպրոցական գորցի կազմակերպան բաղկացուցիչ մասն է։ Ծրագիրն իրողություն դարձավ Այգ հիմնադրամի շնորհիվ, որն ընթառացելով հիմնադրամի հետ համագործակցող Սեվան Թերթի խմբագիր Պապ Հայրաբեզյանի քննրանք ցանկությանը ձեռնամուխ եցավ աշխատանքների իրականացմանը։ Բուշկետի համար մանկապարտեզում հ հ ատկացվել է նոր տարածք։ Աշխատանքներն արդեն ընթացքի մեջ են։ Բուշկետն ունենալու են նաև նախասրահ։ Արդեն ավարտվել են բուշկետի պատերի հարդարման եւ երեսպատման, հաթակի սալիկապատման դռների եւ պատուհանների տեղադրման աշխատանքները, ընդնանում են առաստաղի վերանորոգման Բուշկետը շուտով կհանձնվի շահագործման։ Շինարարական աշխատանքների ավարտից հետո մանկապարտեզի բուշկետը կհամալրվի նաև գույքով։ Իսյալ ծրագրի շրջանակներում վերանորոգվել է նաև մանկապարտեզի դահլիճի հատակը եւ լաքապատվել։ Իհեսցենք որ նախորդ տարվան նոեմբերնél Rainbow International երեխաների զարգացման հիմնադրամի տնորեն Այդա Համբարձումյանը հաճելի ու սպասված անակնկալ մատուցեց մանկապարտեզին, նվիրելով բակային խաղամիջոցներ, նրանց առរորյան դարձնելով Արավել Գրավիչ եւ անվտանգ։ Հոկտեմբեր ամսին էլ Զովաբերի մանկապարտեզում հյուրընկալվել էին ճանաչենք, սիրենք, шенացնենք մեր յուղերը, խմբի անդամները։ Հյուրընկալության առիթն էլ մանկապարտեզի վերանորոգված եւ կահավորված խոհանոցի աշտոնական բացման արարողությունն էր։ Խմբի անդամներից Ավստրալա բնակ Նարինե եւ Կարինե Մելքումյանների միջոցներով՝ ի հիշատակ իրենց մոր հանգուցյալ Լուսիկ Սարվարյանի, վերանորոգվել է Զովաբերի մսուր մանկապարտեզի խոհանոցը։ Սեւան Համայնկա ի դեմս տեղական իշխանությանը Երախտապարտ է բոլոր բարերարներին, բարեգործական ծրագրերի հեղինակներին, որոնք իրենց գործնայությամբ ու նվիրաբերությամբ դարձել են Սևան համայնքի լավագույն բարեկամները։ Նախկինում պայմանները շատ վատ են եղել, հարկը, պատերը, ամբողջը քանդված էր, համապատասխան չ էր երեխաների համար սնուն պատրաստելու համար։ Շնորհիվ այս ծրագրին մենք ունեցանք Եկ երեցի քոանոց, կահույք գույքը ելեցին մեր համար։ Շնորհակալություն ենք հայտնում այս ծրագիրը կազմակերպողներին, սարկոոներին, եւ շուտով կունենանք նաեւ նոր բուշկետ, որը շուտով կհանձնի շահագործման։ Այս օրերին Սևան համայնքի ծախկունք բնակավայրում իրականացվում են բուժանբուլատորիայի հիմնանորոգման աշխատանքները։ Առաջին բուժօգնության այս օղակը, որը սпасարկում է ծախկունքի բնակչությունը, կարիք ունի հիմնովին վերանորոգման, որի անդրաժեշտությունը Ֆրանսիական կողմին ներկայացրել էր Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը Սևան-Գրենոբլ ապակենտրոնացված համագործակցության շրջանակներում իրականացվող առողջապահական ծրագրերի առաջնահերթությունների կննարկման ընթացքում։ Շุշացած նաև արձագանքը, աշխատանքները ներառվել էին Բժշկական օկնություն եւ Զարգացում ասոցիացիայի 2023 թվականի առաջնահերթություն ներկայացնող ծրագրերում։ Ապրիլ ամսին, երբ քույր խաղակ Գրենոբլի միգրացիայի միջազգային համագործակցության հարցերով փոխխաղակապետ Հիմանուել Կարոզի գլխավորած պատվիրակությունը գտնվում էր Սևանում, մի շարք հանդիպումների եւ այցերի թվում էին նաեւ Համայնքի ծաղկունք Գերամավան բնակավայրեր կատարած այցերը, որոնց ընթացքում քննարկվեցին նախատեսված առողջապահական ծրագրերը, այն է բնակավայրերի բուժական մանկաբարձական կենտրոնների վերանորոգումը։ Ծրագրի շրջանակներում վերանորոգվում է ծաղկունքի ԲՄԿ-ի տարածքը։ Երկու սենյակ 20 հանգույց իրականացվում են ներքին հարդարման աշխատանքներ, որոնց արդյունքում բնակավայրը կունենա ներկայանալի հիմնանորոգված բժշկական ապահովական կենտրոն։ Այս աշխատանքերին կհաջորդի կահավորումը։ Դար Հիմնադրամի եւ Սևանի համայնքապետարանի համագործակցությամբ Շենքի երկրորդ հարկում տեղակայված տարածքը վերանորոգվում է։ Փոխվել են պատուհանները, հատակը։ Վերանորոգվել է 70 քառակուսի մետր տարածք, որը ներառում է խորտակցությունների հանդիպումների համար նախատեսված սրահը եւ սանհանգույցը։ Այս աշխատանքներին հետևելու է ցահարումը, որից հետո բնակիչները, բնակավայրի այցելողները հնարավորություն կունենան հանդիպումները բնակավայրի վերաբերյալ իրենց քննարկումները, նախատեսվող խորտակցությունները հանրային լսումները կազմակերպել հարմարավետ ներկայանալի պայմաններում։ Սևան համայնքի Նորաշեն բնակավայրի մշակութային շենքի մի հատվածում 50 քառակուսի մետր իրականացվել են գրադարանի համար նախատեսված տարածքի հիմնանորոգման աշխատանքներ, որոնց հաջորդել է նաև ճահավորումը։ Մասնավոր միջոցներով իրականացված հիմնանորոգման արդյունքում Նորաշենն ունի գրադարան ընթերցասրահ, որտեղ ընթերցասերերին սպասվում է հանդիպում շուրջ 4000 կտոր գրականության հետ։ Ընթերցասրահը կվերազինվի համակարքիչներով, անհրաժեշտ տեխնիկայով որը հնարավորություն կտա տեղում ստանալ անդրաժեշտ տեղեկատվություն միաժամանակ օգտվել առաջարկվող գրականությունից այս ձեռնարկը ինքըս մեկ քայլ է, է մշակութային կյանքի աշխուժացման ճանապարհին գրադարան ընդհերցասրահը դառնա նաև նորաշենում հանդիպումների միջոցառումների կայացման հարթակ սա շատ մեծ ներդրում է մեր գյուղի մեր համայնքի համար եւ իհարկե պահանջակար ընդերցողներն էլ շատ էին եւ բոլորն էլ հաջիքով արդեն հաճախում են ամ արդեն միամից էլ չկա որ աշխատում ենք, բայց բավականին շատ ընդհերցողներ ունենք եւ հուսով եմ այդagayum դընցողների տիպը ավելի կշտանա։ Միհարկեն այհն առանց կալենք մեր գյուղապետին, որ նույնպես մի մեծ մասնակցություն ունեցավ այս գրադանի բացման համար։ Սևան քաղաքում կառուցվում է երաշտական դպրոցի նոր շենք։ Սևան համայնքում համայնքապահպան ծառայgrերի շարքը 2023 թվականին լրացնում է Սևան քաղաքում yerashtagan դպրոցի նոր շենքի կառուցումը, որը տասնամյակներ շարունակ եղել է սևանցիների մեծագույն ցանկությունն ու համայնքային առաջնահերթություններից մեկը։ Տեղական իշխանությունը տարիներ շարունակ քննրել է տարբերակներ համագործակցային ուղղություններ yerashtagan դպրոցի շենքին երկրորդ շնչառություն տալու համար։ Սեվան Համանքի ի դեմս Համանքի ղեկավար Սարգիս Մուրադյանի եւ Հայաստան Համազգական Հիմնադրամի Արտունավետ համագործակցությունը տվեց ցանկալի արդյունք։ Շինարարական աշխատանքների նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակման մրցույթի անցկացման փուլին հաջորդել են Շենքի կառուցման աշխատանքները։ Արդեն մեկնարկած կառուցման աշխատանքերի արդյունքում դրոցի շենքը լինելու է երկհարկանի, նախատեսված է համերգային դահլիճ, ունենալու է նկուղային հարկ։ Դպրոցին հարող տարածքը ցանկապատվելու է բareկարքվելու ապահովված է լինելու արտակին լուսավորությամբ։ Ժամանակակից չափորոշիչներին համապատասխան դպրոցն ունենալու է ժամանակակից լուսումներով բոլոր պայմանները։ Կառուցվելու է Հայաստանի Հանրապետությունում գործող շինարարական նորմերին եւ կանոններին համապատասխան լինելու է սեյսմակայուն։ Սևան համայնքում Վալերի Սարգսյանի անվան հերաշտական դպրոցի նոր շենքի կառուցումը ոչ միայն սпасված է Ու անհրաժեշտություն, այլ նաև դպրոցի հերթական հաջողությունների թարմ շնչառության համար դառնալու է լավագույն 1 մեկնարկ, ապահովելով երաշտասեր երեխաների առավել մեծ հոսք։ Հիմնովին ասֆալտապատվում ու վերանորոգվում է Սևան Խաղակի Նաիրյան փողոցի մի հատվածը եւ Զորավար Անդրանիկ հրապարակը։ Սևան համայնքում այս տարի իրականացված սուբվենցիոն ծրագրերը ճանապարհաշինական են։ Մեկնարկը տրվել է Սևան Խաղակի Նաիրյան փողոցի եւ Զորավար Անդրանիկ հրապարակից որը ներառում է հիմնանորոգման աշխատանքներ։ Այս ծրագրի իրականացումը քաղաքում կապահովվի ավտոմեքենաների անվտանգ տեղաշարժը, մարդկանց ապահով երթևեկությունը, կբարելավի մարդկանց կյանքի որակը։ Արմենուհի Ղուկասյան, Սուրեն Բարսեղյան, Գնելովանյան, Sevani TV 1-ի հեռուստանկարություն, Գեղամաուր։